Հավաստի լուրերի համաձայն նոյեմբերի 9-ին կապիտուլյացիոն հայտարարության տարելիցի օրը Նիկոլ Փաշինյանն իր ձեռքով արցանագրելու է Հայաստանի վերջնական կործանումը։ Ռուսական լրատվամիջոցները տեղեկացնում են այդ օրը նույն հրեշավոր երյակի կազմով հանդիպման և փաստաթղթերի ստորագրման մասին։ Դրանցից մեկով Հայաստանը կճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և խորհրդարուսական քարտեզներով Ադրբեջանին կփոխանցի Արցախը, իսկ երկրորդով Հայաստանը կկտրվի Իրանից և Սյունիքը կդառնա թշնամու համար թափանցիկ զոնա Մեղրիի միջանցքով։ Հերթական անգամ Պուտինը մաֆիայի խաղի կանոններով Հայաստանի թլպատված իշխանության ղեկավարին անկյուն կքշի և նրան դեմ կտա երկրորդ կապիտուլյացիոն ակտը։ Այսպես կոչված հեղափոխական առաջնորդ ժողովրդավարական Հայաստանի լեգիտիմ վարչապետն այս մասին ոչինչ չի ասել իր ընտրազանգվածին։ Ուր է գնում ինքը, ինչ է ստորագրելու, ուր է տանելու երկիրը, ինչպես է տեղի ունենալու Հայաստանի հանձնումը, նրա սահուն փոխակերպումը թուրքական վիլայեթի։ Փաստն այն է, որ Հայաստանը վաղուց դադարել է գործոն լինելուց։ Հայաստանի փոխարեն որոշում կայացնում են Մոսկվայում, իսկ Փաշինյանն ընդամենը որոշումները ստորագրող մորուքավոր խամաճիկ է, որ նոյեմբերի 9-ից հետո կդադարի նաև այդպիսին լինելուց։ Ադրբեջանի բռնապետը դեռ օրեր առաջ էր բացահայտել ռուս-թուրք-ադրբեջանական խայտարակ նոր գործարքի մանրամասները, իսկ Պուտինը Վալդայ ակումբի քննարկմանը հայտարարեց Հայաստանի տարածքները աճուրդի դնելու որոշումների մասին։ Բայց հատկանշական է մի բան. արդյոք ժողովուրդը Փաշինյանական իշխանությանը մանդատ է տվել երկիրը թշնամուն հանձնելու համար։ Այո, նա նախընտրական իր ծրագրում և հանդիպումների ժամանակ հայտարարել է, որ չակերտավոր խաղաղության դարաշրջանի բացում է անելու, բայց նա չի ասել, որ խաղաղության համաձայնագիր կոչվածը դա Արցախի, Սյունիքի, Մեղրիի և Հայաստանի ամբողջական հանձնումն է։ Նա չի ասել, որ խաղաղության դարաշրջանը և թուրքերի հետ հարևանությունը լինելու է Թուրքիայի կազմում և ինքը հավակնում է թուրքական վիլայեթի կառավարչի պաշտոնին։ Արդյոք այս ամենը կհաջողվի նրան։ Իշխանությանը մոտ կանգնած աղբյուրներից մեկը, որն առաջին է տարածեց կապիտուլյացիայի սպասվող երկրորդ տարարի և նոր փաստաթղթերի ստորագրման մասին, գրում է նաև. փաստաթղթերը կստորագրեն Նիկոլ Փաշինյանն ու Իլհամ Ալիևը Վլադիմիր Պուտինի միջնորդությամբ և մասնակցությամբ, եթե վերջին պահին չլինեն ֆորս մաժորային իրավիճակներ։ Ինչ ֆորս մաժորի մասին է խոսքը։ Հայաստանն արդեն տեսել է ֆորս մաժորներ իր նորագույն պատմության բեկումնային պահերին։ Արդյոք ֆորս մաժորի ակնարկը վերաբերում է Հայաստանի խորհրդարանական ընդդիմությանը։ Իհարկե ոչ, Հայաստանի խորհրդարանի Պուտինյան ընդդիմությունը ոչ մի վտանգ չի կարող ներկայացնել։ Սա Կրեմլը վաղուց էր հաշվարկել իր ընտրություն կոչվող օպերացիան կազմակերպելու և իշխանության ընդդիմության տիտղոսները կագեբեական ուժերի միջև բաժանելու ժամանակ։ Միակ ֆորս մաժորը, որը կարող է վտանգ ներկայացնել Պուտինի պլանների համար, դա ազգային ժողովրդավարական բևեռն է, որը Կրեմլի վերահսկողությունից դուրս է և տևական ժամանակ է բացահայտել է ռուս-թուրքական խայտառակ պլանն ու արդեն իսկ հայտարարել է անհնազանդության ակցիաներ սկսելու մասին. Փակել փողոցներ, շրջափակել շենքեր, ստեղծել բարիկադներ։ Ազգային ուժերն զորու են արգելափակել և խափանել Կրեմլի պլանները, եթե հաջողվի փողոց կանչել դժգոհ ժողովրդին և կոնսոլիդացնել զանգվածներին։ Հատկապես մեր օրերում սա բավականին դժվար է, բայց օրախնդիր է։ Զոհասեղանին մեր երկրի որպես անկախ միավոր գոյության հարցն է, և պետք է անել անհնարինը՝ երկիրը թուրքական տարից մաքրելու և նոր ժամանակավոր իշխանություն ձևավորելու համար։ Իհարկե բոլշևիկյան իշխանությունը կփորձի պայքարել ազգային ուժերի դեմ։ Չի բացառվում, որ խաղաղ անհնազանդության ակցիաները ուղեկցվեն ձերբակալություններով և մասսայական ճնշումներով, սակայն Հայաստանում երբեմն նման մեթոդները հակառակ էֆեկտն են թողնում։ Այնպես որ ամեն ինչ որոշում է ժողովուրդը, երկիրը ականի վրա է։ Մինչև նոյեմբերի 9-ը կամ կպայթի ֆորս մաժորը սրտագործելով հայ ժողովրդի գոյութենական իրավունքը, կամ Փաշինյանը կստորագրի ազգի և պետության մահախոսականը, որից հետո շատ ավելի մեծ ջանքերի և կորուստների գնով ստիպված կլինենք պայքարել հանուն մեր գոյության։ Ազգային ժողովրդավարական բևեռը սկսել է հանրահավաքային պայքարը հոկտեմբերի 30-ին ժամը 15-ին։ Արի ազատության հրապարակ, միացիր ազատագրական պայքարին։Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։